Pari Luis, Sirili Neres, pari aravod zese diese Mariannan, urmă, uzmem zei sustam, hima mă e mir mut aravod cea jame innena, tagaz da serna sovorum online. De proț pac vela. Este coronavirus mi kich servelat, et pajaro, de proț ce aș hatum, mi tas ne hingor ce aș hatelu, tas online a sovorum, uzmei zei sustam, mer e sorva, hias canj, ore cec pat gerasne, inch lusavor, Aravota u arevain vor hima ies tus cam patăș gam u des sestam. Es rașc. Ce pat geras nim cea hima ies des pesec. Desec și o vorbă naec. Lovna ce? O neți lava ce pat geras ni. Aravotean jam in derțico, espes arevain. Mătasne Aravor șuta bastas ne cior stas ne hingas ticana e tuha ki hrașka. Cenați portugalian miște asen care va în ierchirea sirelineres, bait de el, asen ghid canel are vaina, bait SPC, arten SPC ore vor bat fuma ce, spes are vain, arten martut ramadruțuna barțanum. Hamenai de pes imot de pes, esor nenț vor arna ca e oes al trivutesa, MPC nenț, vochevoruțun nenț, Չկի տվելիս այսպես ուրախություն մտավի մեջ չեք պատկերացնի ուզեցի ձեզ հետ կիսվում նայեք տեսեք այն հերվում եթե այսպես մոտենամ հերվում այն հերվում սիրելիներս օվկիանոսն է ես որ ապրում եմ 9-րդ հարկում այստեղից ասենք այսպես որ ձեզ հիմա որ նայեք կերևա հեսա ձեզ մոտ կասեմ նայեք տեսեք սիրելիներս նայեք կսկակ չէ տեսեք Et հերուն արդեն ընտեղ երևում է որ դա մեր օվկիանոսն է սիրելիներս մի բան լավա որ ասենք եթե ապրում ես 9-րդ հարկում այս բարձրությունից ամեն բան երևում է նո այս էլ այսպես մեր շենքերն է ու այս չգիտեմ սիրելիներս այդպես ինչ որ մոտս ինչ որ ոգևորությունը առաջացել չեք պատկերացնի մի այլ կարգի այսօր առավոտյան որ արթնացա մի այլ կարգի այս հրաշքը որ տեսա մի այլ կարգի չգիտեմ այսպես էլ ոգևորվել եմ հա այստեղ հետևում եթե նկատեցիք վարակուր չկա որովհետև ասենք վարակուրը հանել եմ այսօր այսօր արևային էր ասացի մի փոքր ինչ որ մաքրություն էլի անեմ այսպես ասած ասենք պատուանները սրբել եմ մաքրել եմ ու վարակուր Սիրելիներս, ձեզ հետ նորից ես եմ, Մարիաննան։ Ուրեմն հիմա ես ուրեմն ոնց որ ձեզ ասեցի, չէ՞, որ վարակույրը լվացել եմ ու պատուհանները եւս մաքրել է։ Հիմա բարձանում ենք մեր շենքի տանիք, քանի որ ես իմ, ասենք, լվացած շորերը ամեն ինչը փրում եմ տանիքում։ Որտեղ այնտեղ ավել լվացանի։ Հիմա տեսեք, սա մեր շենքի մուտքն է։ Ու ես ինձ լավ եղանակա չեմ Արևային ուղղակի հոյակապ եղանակ։ Օ, մեր տանիքի դուռը փակավ։ Հիմա բացեմ։ Ու ձեզ հետ միասին տեսնենք ինչ է կատարվում։ Վաու։ Տեսնեմ չորացել է։ Վարակույրս լվացել է, տեսնեմ հիմա չորացել է հարգելիներս ու հետո էլի ձեզ հետ շարունակեմ։ Հիմա ձեզ ցույց կտամ այստեղ մեր տանիկն է դուք էլ հիանաք, նայեք։ Լավ նա չէ, ուղղակի հրաշք տեսարանը տանիկից բացվում չեք պատկերացնի։ Այսպես ձեզ, այսպես նայեմ, տեսեք այստեղ մեր հարևանները եւս փրել են իրենց շորերը։ Այն կողմում եւս հիմա մյուս կողմ։ Այս ես մեր շենքի տանիքում եմ գտնում, քանի որ ես 9-րդ հարկում եմ ապրում։ Այս մեր 9-րդ հարկի տանիքն է սիրելիներս։ Այս էլ մեր շենքը այն կողմում հերվում, ոնց որ ասել էի, գտնվում է մեր օվկիանոսը, հերվում, չգիտեմ եթե կստացվի նկարել, որպեսի դուք տեսնեք, հիմա ձեզ ցույց կտամ։ Չգիտեմ ինչքանով կստացվի, Այ ընտեղ հերվում։ Հոյակապ տեսարանա, չէ՞։ Հիասքանչ։ Ես ու այսօր նենց արևային տակ եղանակա, ոնց որ բացարձակ ժողովրդանցը բացարձակ ծմեր չլինի, չեք պատկերացնում։ 18 աստիճան պլյուս։
Plus 18 աստիճան է թողակի հրաշքը, ոչ թե եղանակը, ծմերվու համար էս ուղակի հիասքանչ եղանակը։ Նենց լավա տանիքում չեք պատկերացնի, արև, որ անգամ չեմ էլ ուզում տուն գնամ, բայց տղաս մենակա դասերներ անում, օնլայն, հեսա շուտով կվերջացնի վերջի դասներ, դրա համար որպես շատ մենակ չմնա, իջնեմ տուն հիմա, այսպես միջել ձեզ, շատ լավն է, այսօր եղանակը ուղակի մարդու տրամադրությունը բարձրացնում, քանի որ շատ տաքա ու այս տաքությունը բարձրացնում, դա ես գնամ տուն, սիրելիներս, հետո նորից էլ ինչ-որ հետաքրքիր կադրեր լինեն, միանգամայն ձեզ կմիացնեմ, անպայման կնկարեմ, որպեսզի դուք տեսնեք, հետո կմոնտաժեմ և կտեղադրեմ մի շատ հետաքրքիր վլոգ ձեզ համար, սիրելիներս, մնացեք ինձ հետ, ես Մարիաննա, արդեն ասեմ, վսյո, ողջույն սիրելիներս, ձեզ հետ ես եմ Մարիաննան, ուրեմն, մեր մոտ օրեկիրակի է, սիրահարների օրը, փետրվարի 14-ը, ու ես ու ամուսինս դուրս ենք եկել կենտրոն զբոսնելու, դե ոնց գիտեք արդեն մեր մոտ այս կորոնավիրուսի պատճառով ամեն բան փակ է, ուղղակի չենք կարող ասենք ինչ-որ մի սրճարանում նստել բան, որովհետև փակ է, ես ուզում եմ ուղղակի ցույց տալ այս մեր դեպի կենտրոն ճանապարհը, որպեսզի տեսնեք, համ կզբոսնեք ինձ հետ, մեզ հետ, համ կտեսնեք, ես ատեսեք ինչ գեղեցիկ է, ես ճանապարհն է, դե մեքենաներ կան, միանշանակ աղմուկ կլինի, բայց ոչինչ, ներողություն եմ խնդրում աղմուկի համար, ու ինձ հետ որպեսի տեսնեք, ինչ ես ճանապարհի մեր, ու այսօր նենց արևա չեք պատկերացնի, շատ տաքա, երևի պլուս 17-18 աստիճան, ու փետրվար ամիսն է, բայց շատ եղանակը ուղղակի հիասքանչան, այս լավ եղանակը, որ անգամ ուզում ես դուրս գաս ու ման գաս, զբոսնես, տեսեք, այստեղ պալմաներն են, այնտեղ նորակառույց շենքերը, ոնց տեսնում եք մեքենաները, հիմա ուզում եմ կենտրոն գնանք, համ կզբոսնենք, համ էլ խանութներով կանցնենք, որովհետև մեր մոտ մենակ մթերային խանութներն են աշխատում, այսինքն մենակ մթերային խանութներն է բաց, մի երկու բան ունեմ առնելու, գնելու, մի երկու բան կգնենք, խանութներով կանցնենք ու այս ճանապարհը, հետատեսեք, այնտեղ նաև դիմացը գեղեցիկ շատրվանները աշխատում է, շատրվան են գեղեցիկ աշխատում է ու այստեղ մի քիչ սենց որ նայեք ավելի սիրուն է, դե ճիշտ է, աղմուկը շատ է, այս մեքենաները, որովհետև նենց ճանապարհը, որ մեքենաները շատ-շատ են, չգիտեմ ոնց կլսվի, բայց հուսամ որ ձայնս կլսվի, հիմա մենք ճանապարհը անցնենք, հա, այս ծառերի հետևում էլ մեր հիվանդանոցն է գտնվում, այսպես երևի լավ չի երևում, որովհետև ծառերը խանգարում են այն կողմը, հիվանդանոցը այս կողմը, էլի ծառերի հետևն է գտնվում, իսկ ստեղ էլ արդեն սիրուն շենքերն ա, մեր գեղեցիկ ու հենա, շատրվանը այստեղից ավելի մոտիկա, կերևա հենա, տեսեք, ոնց որ գարնանային աշանային եղանակ լինի ու ամառվա, այտենց ավելի արևա չեք պատկերացնի, ինչքան հաճելի եղանակա զբոսնելու համար, այդ այսպես անում, այս էլ դպրոցա, այս դիմացինը, երեխաների փոքրերի դպրոց, առաջինի 4-որ դասարան, դե իմ տղաս արդեն 5-որ դասան մասովորում, իրա դպրոցը ուրիշ է արդեն, իսկ դա ոնց որ ավելի մանկահասակների դպրոց լինի, տեսեք, այն էլ մեր ֆուտբոլի, նու ֆուտբոլ են խաղում, ոնց է հայերեն տարբերակը չեմ հիշում, ստադիոն ասեմ էլի, որովհետև հայերենը մոռացել եմ, ներողություն, այս էլ արդեն մեր համարյա թե կենտրոնն ենք հասնում, փոքր կենտրոնը, հա, այստեղ նաև կա եկեղեցի մեր կենտրոնում, հիմա գնանք նաև եկեղեցին ձեզ համար կնկարեմ, կտեսնեք, հետո վլոգը արդեն կմոնտաժեմ ու կտեղադրեմ, կաշխատեմ, հեսա ժողովուր ջան, այս էլ մեր այստեղի եկեղեցին, ճիշտ է ինքը այդպես մեծ եկեղեցի չի, փոքր է հենա այն կողմում, որ նայեք այնտեղ արդեն խաչը երևում է, էլի մեր պես ասենք ինքը եկեղեցի է, ու
նույն ձև, ոնց որ Հայաստանում այլի, նույն ձև կարող ես մտնել, մոմ վառել, այսինքն ոչ մի ուղղակի այս վիրուսի համար պատճառով չի աշխատում, հենա տեսեք խաչը, վերևում կերև այսպես, որ ձեզ համար պահեմ, ուղղակի արևը շատ ընկնում աչքերս, չեմ էլ տեսնում, ինչ եմ նկարում, հա հետ հետա տեսակ, հեսա մի հատ այս մյուս կողմն էլ անցնենք, կողմով այս կողմից էլ ձեզ համար կը ահա վերջ, հիմա այսպես գնանք, հենա ես ուզում եմ մտնեմ այն վերջի խանութը, ինքը մեծ էլի մթերային խանութը, այն կարմիր տառերով գրածը այն վերջում, ու այստեղ այսպես էս փոքր մանր մունր խանութները, բայց դես վիրուսի համար ոչ բոլորն են աշխատում, հա ես էլ հենա սկիզբնի հեսա մի րոպե այսպես կանգնեմ, ձեզ համար նկարեմ սկիզբը, որպեսի դուք տեսնեք, նայեք խաչ, տեսնում եք վերևի, այս էլ մուտքն է, այստեղ հիմա վիրուսի համար ինքը փակ է, այսպես մտնում եք եւ սովորական մեր Հայաստանի պես